Հայաստանում ներդրվում է նոր ինստիտուտ կամավոր աշխատանքի մասին եւ հարակից օրենքների ամբողջական փաթեթի վերաբերյալ ամփոփիչ քննարկման համար ազգային ժողովի աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովը միջազգային հանրապետական ինստիտուտի հայաստանյան գրասենյակի աջակցությամբ կազմակերպել է խորհրդարանական լսումներ։ Բազմաթիվ քննարկումներ են կունեցել տարբեր շահագրգի կողմերի հետ եւ մեր միջազգային գործընկերության ուժանդակությամբ իհարկե Եվ կարծում ենք տարբեր դիտարկումներ եւ առաջարկություններ ստանալուց հետո ամփոփելով եւ արդեն ներքին քննարկումներ տարբեր գերատեսչություններ բերել ենք մի նախագիծ, որը ի վերջո հնարավորություն կտա արդեն օրենսդրական մեխանիզմի միջոցով օժանդակել եւ զարգացնել կամավորության մասին օրենքը, կամավորության գործունեությունը Հայաստանում։ Կամավորությունը որպես երևույթ իհարկե որոշակի կարգավորումներ ունի, բայց չկար համապարփակ իրավական ակտ, որը կսահմաներ պետության քաղաքականությունն այս ոլորտում եւ կամավորներին կմոտիվացներ ներգրավելու կամավոր աշխատանքում։ Կամավորության մասին օրենքի ընդունման մշակման փորձը դեռևս սկսվել է 2006 թվականին, 2006-ին, 2010-ին, 15-ին, 17-ին, բոլոր ժամանակահատվածներում հաջողություն չի հասել եւ կառավարությունից ընդդուք դուրս չի եկել։ Սա առաջին անգամ է, որ օրենքը ի վերջո հասնում է ազգային ժողով քննարկմանը այդ բազմաթիվ քննարկումների ամփոփելով։ Առկա վիճակում կամավոր աշխատանքի ոչ հստակ կարգավորումները բազմաթիվ խնդիրներ են ստեղծում թե կամավորների, թե նրանց ներգրավող կազմակերպությունների համար, իր զեկույցում ասում է փոխնախարարը։ Դա կամավորին անօրինական վարձով աշխատողի տարբերակման մեխանիզմների բացակայությունը, մասնակի կարգավորումները եւ շատ դեպքերում նաեւ որոշակի ակասությունները, ոչ ամբողջական կարգավորումները, կողմերի երաշխիքները, թե կամավորական գործունեություն իրականացող քաղաքացու, թե կամավոր ներգրավող կազմակերպությանը, եւ ոչ ամբողջական, ոչ հստակ կարգավորումները հիմնական խոչընդոտներից էին, որոնք մենք ունենք այս պայմանագրությամբ։ Ըստ նախագծի, այսուհետև կամավորության ժամանակահատվածը կհամարվի որպես փորձառության շրջան։ Կամավորը կունենա հստակ կարգավիճակ, իրավունքների դատական պաշտպանություն եւ այդ մասով պետական տուրքից ազատում, ծախսերի հատուցման իրավունք եւ առողջության ու անվտանգության ապահովման երաշխիքներ, նոր գիտելիքներ, մասնագիտության ձեռքբերման հնարավորություն։ Պետության համար կամավորի օրենքի կամավորության մասին օրենքի ընդունումը մի քանի արդյունք ունենա։ Միասնական կարգավորումներ կունենանք մեկ օրենքով կամավոր աշխատանքի անօրինական աշխատանքի տարանջատումը եւ ոչ ֆորմալ զբաղվածության նվազեցումը։ Արտակարգ իրավիճակը մեծ թվով մարդկանց ներգրավումը եւ կամավոր աշխատանքի արդյունքով մասնագիտական փորձառության ձեռբերում, որը կնպաստի զբաղվածության ապահովմանը։ Կամավորն ու կամավորներ ներգրավող կազմակերպությունը միմյանց հետ հարաբերությունների կարգավորման քաղաքացիական իրավական պայմանագրեր են ունենալու։ Այսինքն ամփոփելով մի քանի կառույց կարող է ներգրավել կամավորներ. Ա պետական կառույցները, շահույթ հետապնդող կառույցներ եւ շահույթ հետապնդող միայն այն կառույցները, որոնց սեփականատերը պետությունն է հանդիսանում։ Տարիքային սահմանափակումներ գրեթե չկան, կամավորություն աշխատանքային ստաժ ուղիղ իմաստով չի համարվելու։ Փոխարեն նորենքի հաստատման դեպքում կլուծի աշխատանքային փորձառության բացակայության խնդիրը։ Օրենքի նախագծի լավարկման տեսանկյունից հանրային քննարկումը դրական արդյունք ապահովեց։ Առաջարկում եմ ներկայացված օրենքի նախագծի 6-րդ հոդվածի 4-րդ մասում 16-ի փոխարեն գրել 15, այնուհետև ինչպես տեքստում։ Այս առումով նպատակահարմար կլինի սույն հոդվածի 5-րդ կետում հանել, իսկ 14-ից մինչև 16 տարեկան անձին ծնողներից մեկի կամ հոգեբարձուի գրավոր համաձայնությամբ ձևակերպումը։ Շնորհակալություն, պարոն Մուրադյան, ես ձեր առաջարկը հասկացա։ Ուղղակի լրացուցիչ քննարկման կարիք կա, որովհետև մի դեպքում մենք խոսում ենք ուղղակի սահմանափակումների մասին հնարավորության, մյուս դեպքում բուն պայմանագիրը կնքելու գործողության մասին, ըստ էության մեկը մյուսին չի հակասում, բայց ձեր դիտարկումը տեղին է, երկու դեպքում էլ խոսքը վերաբերում է նույն կատեգորիայի, նույն տարիքային սուբյեկտներին։ Կարծում եմ տեղյակ եք, որ յուրաքանչյուր բուհ թե Հայաստանում թե արտասահմանում պահանջում է դիմորդին դիտարկելու համար պահանջում է կամավորական գործունեություն։ Եվ նաև նշեմ, որ շատ լավ կլինի, որ ներկայացվեն ցուցանիշներ, թե մինչ օրս կամավորական աշխատանքը Հայաստանում հասարակական որ կազմի կողմից է իրականացվել, և օրենքի ընդունումից հետո նաև սպասենք դրա շատացմանը և դեպի լավ փոփոխությանը։ Արևիկ Սարդարյան, Արմալուր։